Ama böyle hasara kakan kazma köprü çıkma esir çeyin yanına at oldu. Az maharine silah kandı, tas diye kutuyan, deli bir yaşamak kutuyan, asıl inçi yapma. Yes hazayla ortana sürtü vakanı zirelim. Kugaki yekrapa cokat neji ilhamın atar. Asik tırtı o yekrapa cokat çıkar, kayın cokat ne? Yeps, çistekvets, arten, hay adar ve canakan, hora, çınamakan, temkere, seçin yakanalı. Sungayi, Baku, Yevayla. Եվան ժամանակ դեռ շատ անչափահաս երեխաներ նորը 88 թվականին արդեն ստեղծվեցին կամավորական ֆիդայական ջոկատներ եւ շատ երեխաներ անչափահաս երեխաներ ստեղծին ընդգրկվել այս շարժման մեջ այսինքն մենք երբեք պետք է չմոռանանք որ երեխային պետք է դանք ռազմահայինասիրական դասիրակությունը անկախ սերից կլինի տղաթի աղջիկ տարբերություն չկա Փոքր ժամանակից այսօր ադրության մեր ուսումնական հաստատություններում ռազմահայինասիրական դասերակցությունը ուսումնական բոլոր հաստատություններում անկախնալի դպրոցներ են եւ ընդհանրապես բուհերը բարձրագույն ուսումնական հաստատությունները բոլոր տեղերը պետք է լայնածավալ ընդգրկվեն ռազմահայինասիրական դասերակցության թեմաները ավելի լայնված Երեխաները վերջացնում 12-րդ դասարանը, հազիվ հասցնում են հազեն քննությունները, 12-րդ դասարանի պավեսկի կբերում են տանի, ասում են «Սյո, երիտասարդ, դու գնում ես բանակ»։ Երեխաները պետք է հոգեպես, բարոյապես պատրաստ լինեն։ Մենք դերու Հայաստանի սահմանները պաշտպանելու։ Մենք բանասը գիտենք, որ մեր սահմանները ոչ հայ-ադրբեջանական եւ Նախիջևանի կողմը եւ հայ-ադրբեջանական սահմանները պահում են մեր հայ զինվորները 18 տարեկան։ Եթե նա չունենա դասիրակություն ռազմահայինասիրական, եթե նա չտերապետի զենքը, եթե նա պատկերացում չունենա այն կները կեն դպրոցում որ ասում են շարային պատրաստությունը մարտավարությունը կրակային կոյուն ռազմահայինասիրական խաղնա տարբեր տեսակի ռազմահայինասիրական օլիմպիադաներ եւ այլն եթե դրանք չլինեն այդ երեխաները ոնց կարող են լեն պատրաստվել եւ ամենագլխավորը մենք որանում ենք որ եթե մենք չունենանք ռազմահայինասիրական դասիակություն մեր դպրոցականների մեջ սկսած հենց առաջին դասարանից մենք բաղուց կլինենք տանուն տված մեր այն թեկուս վերծրած Հայ Արցախյան այս ազատամարտ այս պատերազմը։ Դուք զինվեք եք, չէ՞ դպրոցում։ Այո, բայց մինչև զինվեք եղել եմ շատ պաշտոններով զբաղեցրել պաշտպանության նախարարության նախակ։ Հարցս ուրիշ բան եթե կապած։ Անշանակալ որ որոշ դպրոցներում կան զինվեք է եւ այդ դասաժամերը վերջին տարիներին անցնում են, չէ՞։ Այսինքն հենց դա նախատեսված է դրա համար։ Այո։ Դրանից էս ամեն ինչ չի մեր, սա արդյոք չի նշանակում որ այդ աշխատանքը ճիշտ չի կազմակերպվում, այդտեղ բաց թողում կա եւ հիմա մենք լրացուցիչ ինչ որ բան ենք մշակել, փորձում ենք ծինել դպրոցում։ Բաց թողումները գիտեք ինչ կա։ Այսինքն հենց այդ դերակատարումը կա, մտքախորոշված է ժամանակ կա, դասաժամեր կան, ծնղեր։ Միայն դասաժամերը շատ քիչ, որովհետեւ շաբաթական տրվում է 1 ժամ ռազմագիտություն, նախնական զինվորական պատրաստական 10-45 րոպե, որը դա շատ քիչ է։ Երեխաները խեղդում են դասերից հետո, ասում են, պարոն դնդապետ կրակային եւ կան կրակերը, պարոն դնդապետ մրցումների ինչ կազմակերպեն մրցում։ Երեխաները իրենք են շատերը շահագրգռում։ Այսինքն եթե 1 ժամը դարձնեն 2 ժամ, արդեն բավարար է։ Դա 3 ժամ, այսինքն ուզում հասկանամ դասաժամն է քիչ, մեթոդիկան է սխալ ընդհանրապես բանեցվում, որ հիմա լրացուցիչ էսպես մի հատ մեծ բան է մտածում։ Ընդհանրապես ոչ թե մենք ընտրում ենք դեսել հենց այդ կամ այդ հազաժողովի մեջ, իմնել հենց կակրաս ռազմաշինության քրքերի։ Կանոն լրացնի կամ ինչ է բաց թողնի չի եղել, հիմա նոր մտածեցին էսպիսի բան անել։ Ուրեմն կոնկրետ առաջարկությունն այն է, որ ընդհանրապես ցածր դասարաններից ոչ թե 8-12-րդ դասարանների աշակերտների համար, այլ ցածր դասարաններից։ Մենք գրծում ենք, չէ՞, քաղաքացիական պաշտպանություն 3-րդ, 6-րդ, 7-րդ դասարանների համար։ Դա պատկերելի, որ ասենք տրվում է, որ իրենք ուսուցանում ասեն, բայց պաշտպանություն ասենք, օթային տագնապից, ջրերներից, երկաշարժից, հակառակորդի ռմբակոծումից, եւ ամենագլխավորը
մենք շատ նենց մինչև այդ վերջի տարիները շատ նենց քիչ իրականում իրականացրել ուսումնական հասարակություններում ռազմահայրենասիրական ընդհանրապես ուշադրությունը։ Ուշադրությունը ավելի պետք է բարձրացվի, դասերի որակը, գրքերը, որ ասենք գրվել են, շատ ռազմագիտական գրքերի մեջ կրկնվում է, նույնը վերջում է 4-րդ դասարանի դասագրքի մեջ ուսում ենք նայելը, կրկնվում է և 9-րդում, և 10-րդում, և 11-րդում։ Հիմա ասենք պատրաստա 12-րդ դասարանի։ Այսինքն կրթական ծրագիրն է թերի։ Եվ կրթական ծրագիրը թերի չլինի, դասաժամերը նորմալ լինեն, ինչ-որ անհրաժեշտություն չլինի։ Չէ, անհրաժեշտությունը կա։ Ինչու՞ չեք հիմնավորում ինչու։ Հիմնավորումը նանոմավորում են, վերցրել ենք ռազմագիտության ուսուցումը ստանում են 8-րդ դասանից հետո։ Միջև 8-րդ դասարանը երեխաները պատկերացում վերջ-վերջո պիտի ունենան, ինչ է նշանակում։ Երեխա պիտի իմանա ընկերասիրություն, ծնողասիրություն, հայրենասիրություն, այդ ամեն ինչ իրան սովորացնում է գրականությունը, լեզուն, այսինքն հենց ճանապարհով պիտի սովորեցնել։ Պարտադիր է դուք կարծում եք, որ 10 տարեկան իմանա զենքը, չգիտեմ ինչ, այդպես մարդը ձևավորվի։ Մենք չենք ասում, որ 4-րդ դասարանից զենքը, ընդհանրապես զենքը մենք մոռանում։ Մենք ամենագլխավորը մոռանում ենք, որ մենք գտնվում ենք չնամիներով շրջապատված երկրներով։ Եթե մենք համարում ենք որպես, գիտեք, ես կարծում եմ, որ հարցին պետք է մոտենալ, այստեղ խոսքը վերաբերում է դասերակության անձի ձևավորման, արժե համակարգի ձևավորման։ Այո, ինչ ամենակարգությունը։ Որովհետև ուսումնարաններ կա, նախակրթարաններ կա ռազմական, նրանք իրենց նեղ մասնագիտականով և նաև երկու տարվա ծառայողը, վաղը այդ խնդիրները անմիջական կլուծի։ Բայց նա այստեղ պետք է, որ անձնային հատկանիշներ, հայրենասիրությանը նվիրված, ազգային արժեքներին նվիրված, որտեղ պետք է, օրինակ, համալիրներ կար, պապ համալիրներ կար, ֆիզիկական պատրաստության խնդիրներ կար, գեղեցիկի պատրաստության, վեհի, ուժի, առնականության, հայրենիքի նվիրվածության, հենց ռազմական այդ ժամերի ընթացքում սա։ Եվ այդ զենքի տիրապետումը բարձր դասարաններում դակարվի։ Բայց եթե բազա չունեցավ, անձնային առանձնահատկությունները չունեցավ, անձնային բազա չունեցավ, նա ավելորդ կհամարի զենքներ, բանակում ծառայելներ, ընդհանրապես բանակային ավազգեստներ։ Խոսքը վերաբերվում է նախապատրաստությանը, նա պետք է ծարավի, ոնց որ ժամանակ է ես հպարտության ծառայելեմ խորհրդային բանակում, և իմ տարիքի մինչև ծառայելը սովետական բանակում, բոլոր երիտասարդները անհամբեր սպասում էին, որ գնան բանակ, որովհետև ես եմ ծառայել և իմ գերական միջավայրը, ձեր միջավայրի տղաները չեն ուզելու գնալ, ես որովհետև դպրոցը, միջավայրը նպաստում է, որովհետև բանակը ժողովրդինն է, հիմա մի տեսակ անջրպետ կա, չնայած բոլոր են բարեկներից, ձեր էկրաններից դուք եք ստե ներկայացում, էկրաններից կատվում է Արտասահմանյան մշակույթը, Արտասահմանյան երկերն ու ես չեմ…